Արև ձեզ հարգելի հետևողներ, ինչն ասած, Հատերքի գյուղապետի հետ կապված այդ լուրը, այնպես չէի սպասում, որ կարող է այսօր մի բան լինի, որ ինձ շոկի մեջ գցի, այդ լուրը հենց այդ դրա մասին էր։ Միանգամից ասեմ, լրագրողներ են զարգում եւ այլն, ես բացարձակ գաղափար չունեմ, որ մարմինն է ձերբակալել, ինչի համար է ձերբակալել, ասենք հաստատ համոզված ենք, չէ՞, որ խոսքը չի վերաբերվում մի տենց եսի ինչ, մի չգիտեմ ինչի։ Հեսա պարս կլինի, կհասկանանք մի սատից բան ենթադրություն ասատից, թե ինչ է կապված բոլորս էլ հասկանում ենք, չեմ ուզում հիմա դրա մասին խոսել, առհասարակ ուզում եմ մի հատ այնպես այն կողքի բոլոր հարցերը կող դնենք, տեսեք հիմա ոչ էլ ինչ-որ կոչ եմ անելու այսօր ժամը 3-ի հետ կապված են, որ հավաքվում են, ուզում եմ մի հատ այն որ մարդկային են, այն որ սենց բոլորիս մեջ այդ բնական բանը կա էլ, այն որ չի կարելի ներկան բոլորիս մեջ, որ ծնված օրից մարդու մեջ արյան բացնում է, մենք դրա մասին եմ ուզում խոսել, այ դրա մասին եմ, ուրիշ բանի մասին չեմ ուզում խոսել, հավաքա, ես չգիտեմ, միտինգա, երկիրը կործանող իշխանությունը բան, դրա մասին չեմ խոսում, պատկերացնում եք, երեք մանր երեխա ավտոյի մեջ ցավոք սրտի հաստատվեց, խոսել եմ տիկնոջ հետ, գյուղապետի, տիկին Վարսիկի, ասենք դուք պատկերացնում եք այդ երեխեքի վիճակը, 7, 9 և 13 տարեկան երեխեք, կրկնում եմ 7, 9 և 13 տարեկան երեխեք ավտոյի մեջ, գալիս են վատ ձևով, են քաշքշելով, ավտոյից դուրս շպրտելով, գետնին պարկացնելով, մարդուն բռնում են, երեխեքի, երեք երեխեքի աչքի առաջ, երեխեքի վիճակը պատկերացնում եք, երկու աղջիկ մի տղա, 7, 9 և 13 տարեկան, այդ երեխեքի վիճակը պատկերացնում եք, հորը կցում են գետնին, տենց վերջի վատ ձևով, ու հերիք չի միատել երեխեքին թողնում են ավտոյի մեջ գնում են, 7, 9 և 13 տարեկան երեխեքին, երկու աղջիկ մի տղա, տեղն է սխալ գրել, բյուրական չէ, բյուրեղավան Նուրնուս այդ հատվածն է, այդ Արզնի ճանապարհի ուղությամբ, Երևանից ոչ շատ հեռու, 25-30 կիլոմետր ինչքան է, 7, 9 և 13 տարեկան երեխեք, էլ չեմ ասում, Արցախի ցեղասպանություն տեսած, այդ էլ դե վրադիր իհարկե, բլավ, մեկը գրել էր թուրքերի, ես ավտարից ետնի ասում եմ, շատ կներեք այդ բարի համար, ես չեմ լսել, որ այսպիսի այլանդակություն, ուրիշ այլանդակություններ շատ կարող է լինել, այսպիսի այլանդակություն երեխեքին սենց թողել անտերության հորը բան անել, ես չեմ լսել, ես նման բան որևէ ազգից չեմ ասում, մենակ էտ ազգից չեմ լսել տես բան, այ աղբեր, բլավ, վստահ եմ հրաման տվողներն էլ նման հրաման չեն տվել, լավ, այդ ինչ է, լավ, սրա համար ինչ-որ մեկը պտի պատասխան տա, կարևոր չի, դաժե կարևոր չի, ինչ-որ արար կատարվել է, չի կատարվել է, վստահ ենք ինչի մասին խոսքը, չէ, չեմ խոսում դրա մասին, բլավ, տենց բան մարդու մտքով կարա անցնի, տենց բան ընդհանրապես որևէ մեկի մտքով կարա անցնի, լավ, մարդկային այդ տարական բանը մենք այդ ոնց հեղա, որ կորցրեցին, 7, 9 և 13 տարեկան երեխեքին թողել են ավտոյի մեջ, աչքերի առաջ հորը, չեմ են նաև բնութագրում, որտև ամենա դրական ձևով են բնութագրում այդ մարդուն, Հատերքի գյուղապետին Արցախի, իր ամեն ինչով, իր մարտական ուղով, իր տղավարի գյուղապետությամբ, իր համարձակությամբ, այդպես բան են անում.